Parev բոլորին, ինչպես եք, ինչպես եք դիմանում այս վիրուսներին, քանի տանն եք, կարող եք գործել և կրել, ինչու չէ, քանի դեռ ձմեռ է։ Այսօր պատրաստել եմ այս ուզորը, այստեղ մի փոքր ուրիշ ձև եմ գործել, սա դգեղ է, այսպես կսովորենք հիմա միասին, սա դիմացն է, սա ետևը, ուրեմն ուզորը բաղկացած է 10 օղակից, 10 շարք դեպի կողք և 10 շարք դեպի վերև, ուրեմն պատրաստել եմ այս գույն, ես արդեն մի փոքր գործել եմ, ուրեմն ամբողջը գործել եմ միայն ուղիղ, հավաքել եմ 26 օղակ, մեզ պետք է ընդամենը 20-ը և 3-3 ես թողել եմ կողքերի համար, որպեսզի մի փոքր բալանսա ապահովի և այսպես փոքրիկ բաներ գործելու համար, որ չխճճվենք, ուրեմն հիմա առաջին շարք գործում եք միայն ուղիղ, երկրորդ շարք գործում եք միայն թարս, երկրորդ շարքն է կգործենք ու կհանդիպենք, ահա ես գործեցի երկու շարք, հիմա քանի որ մենք 6 օղակ էինք հավաքել 3 անկյուններից, հիմա պարզապես 3 անկյունները գործում ենք ուղիղ, 1, 2, 3, հիմա ուզորը, 1 թարս, 1 ուղիղ, բայց ուղիղը գործում եք ոչ թե այստեղից, այլ մեջից, այլ այստեղից, և ձգում, հիմա կրկին 1 թարս, 1 ուղիղ, տակի այս անցքից եք անցկացնում, ինքը դառնում է ուղիղ, բայց ավելի բուխլինկի, հա, այսպես ոչ թե սովորական ուղիղ չի լինում, կրկին 1 թարս, 1 մեր ուզորն է, հիմա սա դնում եմ, որպեսի չխառնենք և ես էլ խոսելուց չխառնեմ, հիմա 5 թարս, 1, 2, 3, 4, 5, 5 թարսից հետո բրկին սա դնում ենք, հիմա 1 թարս, քանի որ այստեղ 5 թարսից հետո նոյց գալիսա 1 թարս, մյուս ուզորի համար, դրա համար առաջին շարքում դեռ մի փոքր դժվարություն կլինի, հետո արդեն ինստինկտյան երևում է շարքերը, 1 թարս, 1 ուղիղ, ինչպես միշտ տակից, 1 թարս, նորից ուղիղ, այ այստեղից, նորից 1 թարս, նորից անցկացնում ենք սա և 5 թարս, 1, 2, 3, 4, 5, վերջում մնաց մեր 3 օղակը,
Երեք օղակը գործում ենք ուղիղ։ 2 դա վերջինն ինչպես գիտեք, միշտ դարս է գործում։ Հիմա հաջորդ շարքը։ Ֆոկուսը տեղում չի։ Նորից գործում ենք 1, 2, 3 ուղիղ։ Սա ես պարզապես հիմա ձեզ ցույց եմ տալիս, բայց եթե դուք սա ավելի շատ կարող եք օգտագործել շարֆերի, իսկ եթե պետք է մանկական ժակետներ գործեք, կարող եք այս 3 հատի փոխարեն մի քիչ 6-7 հատ վերցնել եւ էլի գործել միայն ուղիղ, որ կստանաք նման գործվածք։ Ուրեմն 3 ուղիղ, այս 5 թարսը կրկին գործում ենք, 5 թարս։ Ճիշտ կլինի, որ թարսը գործեք ոչ թե այսպես, այլ գործեք այս մյուսից։ Քանի որ հիմա նայեք դիրքը ինչպես է, եւ հիմա թարս գործելու համար պետք է շատ դժվարանա։ Ուղը 3 4 5 Հիմա սա տեղադրում ենք այս մյուս շողի վրա։ Հիմա այստեղ երևում է ուղիղ, կողքը թարս։ Ուղիղները, ինչպես որ երևում են, միշտ գործում եք այս տակից։ Իր օղակից չեք գործում, գործում եք տակից։ Հիմա 1 ուղիղ, 1 թարս, ինչպես երևում է, այդպես գործում եք։ Միայն ուղիղները չեք գործում օղակից։ Այստեղ արդեն շատ պարզ երևում են անցքերը տակի։ Թարս եւ մեկ հատել ուղիղ այստեղից։ Սուր խոմարը այստեղ։ Անցկացնում ենք սա, կրկին 5 թարս, շատ շատ դժվար է այնպես գործել, 2 3 4 5, այդ անցկացնում ենք սա, հիմա կրկին մյուս ուզորը, հիմա գործում ենք 1 ուղիղ, էլ ինչպես միշտ տակից, այստեղից 1 ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, եւ այս 3-ը վերջին, ինչպես միշտ ուղիղ։ Նվերջինը թարս։ Հիմա այսպես գործում եք մինչև 10-րդ շարք։ Ուրեմն, սա 2-րդ շարքն էր, 4-րդ շարքն էր, կներեք, այստեղ մենք գործեցինք ուղիղ եւ թարս, 2 շարք։ Ուրեմն 5-րդ շարքից գործում եք ինչպես 3-րդը։ Այստեղ ճնշումներով, բայց կարող եք նկարել, ուրեմն 10-ը մինչև 10 գործում եք
5-ը երրորդից, 6-ը չորրորդի նման, 7-ը երրորդի նման, 8-ը չորրորդի, 9-ը երրորդի, 10-ը չորրորդի։ Գործենք մինչև 10-րդ շարք եւ վերադառնանք։ Անպայման ինչ որ միտեղ նշեք շարքերը, որ չխճճեք, բարձր ցածր չլինեն այս ուզորները։ Այստեղ որ քանակը ճիշտ լինի։ Եթե ուզում եք ավելի փոքր-փոքր լինեն այս քառակուսիները, ավելի քիչ եք գործում։ Եթե ուզում եք ավելի մեծ, կարող եք նաև այսքան մեծ-մեծ գործել, արդեն պետք է ձեզ մոտ 10 շարքի փոխարեն գործեք 20։ Հիմա բարձրանամ մինչև 10-րդ շարքը եւ կհանդիպենք։ Ահա, նայեք։ Բարձրացա 10 շարք, սա իմ անկյունի 3 ուղիղներն են, որ միշտ ուղիղ եմ գործել։ Այսպես ավելի գեղեցիկ է լինում։ Գլխարկներին հարկավոր չի, գլխարկներին կարող եք պտտացնել նոր գործել։ Հիմա երկրորդ ուզորն ենք գործելու։ Մի փոքր ինքը բարդ ուզորը, որովհետև սովորաբար այսպես քառակուսիներով եւ տարբեր նախշերով գործվածքները շատ դժվար են, պետք է անպայման հաշվարկել։ Եթե ուզում եք եւ գործել եւ շփվել ընտանիքի հետ, որ չխառնել, պարտադիր այսպեսի մարկերներ, հա, եսա ուրիշ մարկեր կարող եք օգտագործել, որ չխառնեք եւ գործվածքը նորից հետ չքանդեք։ Հիմա 10 շարքից հետո գործում ենք առաջին 11-րդ շարքը, ամբողջը ուղիղ։ Ուղիղը արդեն կապչունի ինչպես կգործեք, որ դիրքով, բայց թարսը պետք է պարտադիր մյուս գործվածքով գործեք։ Այս շարքը ուղիղ եք գործում, հաջորդ շարքը թարս։ Ուղիղը գործեցի, հիմա մեկ շարք թարս, թարսը պարտադիր այսպես եք գործում։ Այս ուզորով կարող եք նաև ժակետներ գործել, ժակետ եմ ուզում, ադյալներ, և ամառային և ձմեռային կարող եք շատ հաստ շուղերով էլ գործել։ Սա վերջացնում ենք 12-րդ շարք։ Հիմա 13-րդ շարք։ Առաջին 3-ը գործում ենք ուղիղ, հետո 5 թարս, 1, 2, 3, 4, 5, 5 թարսից հետո գործում ենք նորից 1 թարս, ուղիղը այստեղից, 1 ուղիղ, 1 թարս, կրկին ուղիղը այս անցքից և 1 թարս։ Հիմա 5 թարս, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128
Tars. Ճիշտ է, կարող եմ ասել, բայց Tars է, բայց արդեն ամբողջը կխառնվի իրար։ Այսպես պետք է ստանանք։ Ուղիղը։ Այս միջից։ Մեկ Tars, մեկ ուղիղ, մեկ Tars։ Վերջինը, մեկ, երկու ուղիղ և ամենավերջինը, ինչպես միշտ, Tars։ Հիմա 14-րդ շարքը, առաջին երեքը ուղիղ, ուզորի հետ կապչունի։ Հետո այստեղ ուղիղը երևում։ Կրկին գործում ենք տակից, մեկ ուղիղ, մեկ Tars, մեկ ուղիղ, մեկ Tars և էլի ուղիղ։ Գործվածքը հիմնված է, ամբողջը Tars է գործելու, միայն երկու հատ երեք ուղիղ է, այն էլ պետք է գործեք տակից, տակի անցքից։ Դժվար է երևում։ Tars, ուղիղ, Tars և ուղիղ, հինգը Tars։ Վերջինը, մեկ, երկու և Tars։ Նույնպես 15-ից սկսված, պետք է գործեք 15-ը ինչպես 3-րդ, հետո 4-րդ, 3-րդ, 4-րդ և այդպես մինչև 20-րդ շարք։ Գործենք վերադարձ։ Ահա, վերջացրեցի 20-րդ շարքը։ Այս շարքից հետո կրկին գործում եք ամբողջը ուղիղ, հաջորդ շարքը Tars և գործում եք առաջին շարքից։ Այսօր այսքանը, կարծում եմ ճիշտ բացատրեցի խնդիրների դեպքում, եթե չհասկանաք ինձ անպայման գրեք, ես կպատասխանեմ նաև Instagram-յան էջում։ Եթե հավանեցիք, բաժանորդագրվեք, կարող եք սեղմել կլաս։ Խնդրում եմ ձեզ անպայման գրեք կոմենտում, սխալ եմ բացատրում, ճիշտ եմ բացատրում, հասկանալի է ձեզ, անպայման գրեք և ինչ եք ցանկանում տեսնել, ինչ գործ եմ ես ձեզ համար, միայն ուզորով չի սահմանափակվում, ավելի բարդ ուզորներ էլ կան, բայց քիչ-քիչ եմ բարդացնում, հա, մանավանդ, որ պետք է դեռ բացատրեմ ձեզ և շատ ճիշտ, որպեսզի հասկանալի լինի։ Այսօր այսքանը, պակա։